Շնորհակալություն, հարգարժան փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկվում է վերաբաշխում կատարել 2022 թվականի տարեկան բյուջեի կապիտալ ծախսերում եւ բժշկական հաստատությունների կառուցման ու վերակառուցման համար առողջապահության նախարարությանը հատկացնել 851 միլիոն դրամ։ Հատկացված գումարն ուղղվելու է 5 բժշկական կենտրոնների վերակառուցմանը, ինչպես նաև 1 բժշկական կենտրոնի կառուցման նախահաշվային փաստաթղթերի փաթեթի նախապատրաստմանը։ Նշեմ, որ բժշկական կենտրոններն են։ Կապիտալ հիմնանորոգվելու են ինֆեկցիոն հիվանդությունների ազգային կենտրոնը, 163 մահճակալ, որից 6-ը վերակենդանացման, Արմավիրի մարզի վաղարշապատի 90 մահճակալ 8 վերակենդանացման, և Արագածոտնի մարզի աշտարակի 32 մահճակալ, որից 3-ը վերակենդանացման բժշկական կենտրոնները, Արարատի մարզի Արտաշատի բժշկական կենտրոնի պոլիկլինիկական մասնաշենքը, ինչպես նաև Լորու մարզի, Տաշիրի և Կոտայքի մարզի Նայրի բժշկական կենտրոնների համար կառուցվելու են ամբողջովին նոր շենքեր, համապատասխանաբար 30 և 25 մահճակալային ֆոնդով։ Բացի այդ, կազմվելու է Արտիկի բժշկական կենտրոնի նոր մասնաշենքի կառուցման նախագծանախահաշվային փաստաթղթերի փաթեթը։ Բոլոր բժշկական կենտրոնները հագեցվելու են նաև անհրաժեշտ նոր սարքավորումներով և գույքով, քանի որ մեր նպատակն է ապահովել հասանելի և որակյալ բժշկական օգնություն մարզերի համաչափ զարգացման սկզբունքի շրջանակներում։ Նշեմ, որ նախագծի հաստատման դեպքում կառուցման և վերակառուցման ենթարկվող բժշկական կազմակերպությունների թիվը արդեն կդառնա 13, որից 2-ը հանրապետական նշանակության և 11-ը մարզային։ Մինչ տարեվերջ կունենանք նաև ևս 6 բժշկական կազմակերպությունների նախահաշվային փաստաթղթերի ամբողջական փաթեթները, որոնց մի մասի կառուցման և վերակառուցման աշխատանքները պիտի փորձենք հենց այս տարի էլ արդեն մեկնարկել։ Նշեմ, որ շինարարական այս տեմպը պահպանելու դեպքում մենք կառավարության ծրագրով սահմանված առնվազն 50 բժշկական կենտրոնների ամբողջական վերակառուցման, վերազինման մեր խոստումը ամրագրված իհարկե հաջողությամբ իրականացնելու ենք։ Առաջիկայում պիտի ասեմ, որ կապիտալ ծախսերի նաև ուղղվածության որոշակի փոփոխություն ենք ունենալու և մեր ուշադրությունը կենտրոնացնելու ենք առողջության առաջնային օղակի, պոլիկլինիկաների և ամբուլատորիաների շենքային պայմանները բարելավելուն, ինչը շատ կարևոր գործոն է իհարկե ընդհանուր առողջապահական համակարգի կայուն զարգացման և մեր բնակչության առողջական վիճակի բարելավման տեսանկյունից։ Խնդրում ենք հաստատել։ Շնորհակալություն, Տիկին Ավանեսյան, հավելենք, որ առողջապահական համակարգի զարգացման շրջանակներում մենք նաև հանձնենք առել կառուցման վերակառուցման, ինչպես նշվեց, ֆիզիկական պայմանների բարելավման հարցը և իհարկե վերազինման ամբողջությամբ նոր սարքավորումների, ժամանակակից սարքավորումների վերազինմամբ ապահովել և մենք այս պահին ևս ունենք մի շարք բժշկական կենտրոններ, որոնք գտնվում են շինարական փուլում։ Դրանք են Վայոցձորի մարզի Եղեգնաձոր, Գեղարքունիքի մարզի Մարտունի, Սյունիքի մարզի Սիսիան, Արատի մարզի Մասիս և Արագածոտնի մարզի Թալին քաղաքներում, ինչպես նաև Արագածոտնի մարզի Ծաղկահովիտ համայնքում ընթանում են շինարական աշխատանքներ։ Վերակառուցման ենթարկվում հանրապետական նշանակության հոգեկան առողջության պահպանման ազգային կենտրոնը և սույն որոշմամբ փաստացի սկիզբ ենք դնում 2 բժշկական կենտրոնի նոր համալիրների ամբողջությամբ նոր կառուցման և 4 բժշկական կազմակերպություններ կապիտալ հիմնանորոգման աշխատանքներին և փաստացի մենք կունենանք 13 բժշկական կազմակերպություններ, որոնք կլինեն միաժամանակ կառուցման և վերակառուցման փուլում։ Նաև, ինչպես նշվեց, նախագծերում ներառված են ժամանակակից սարքավորումներով վերազինման հարցը նույն կերպ։ Մենք նաև բացի այս ծրագրից, որոնք որ ամբողջությամբ ֆինանսավորում են կառավարության կողմից, նաև ունենք այլ ծրագիր, որոնք թիրախավորում են արդեն համայնքային հետակայության տակ գտնվող ամբուլատորիաները և սուբվենցիաների հայտերի միջոցով փորձում ենք այդ հարցը լուծենք։ Պարոն Սանոսյան, մենք ունենք ամբողջական պատկեր, թե այս պահին
Շնորհակալություն, մեծ արգո փոխարչապետ, հարգելի գործընկերներ, այո, մենք այն բնակավայրերում, որտեղ ամբուլատորիաները համայնքային ենթակայության են, հնարավորություն ենք տվել համայնքները սուբենցիայով կարողանան դրանք վերանորոգել, ես մի քանիսը հիմա կարող եմ թվարկել, օրինակ Բյուրեղավանում ունենք նման բավական մեծ շինություններ, լավ հարմարություններով, ամբողջովին սուբենցիայով վերանորոգված, Բաղրամյան համայնքում, Քասախում ունենք, Արագածավանում ունենք, հիմա կդժվարանան բոլոր բնակավայրերը թվարկել, բայց այս ընթացքում իրականացվել են 22 և 23 թվականներին դրանց քանակը ավելացել են, մենք նաև առողջապահության գործընկերների հետ ենք համագործակցել և դրա արդյունքում հորդորել ենք մեր մարզպետներին և համայնքապետերին ուշադրություն դարձնել և այս օղակը նույնպես ընդգրկել, բայց մենք ունենք մարզեր, որտեղ ամբուլատորիաները մարզպետարանների ենթակայությամբ են և այդտեղ գլխավոր աշխատանքը արդեն տանում են մարզպետարանները և առողջապահության նախարարությունը, դուք գիտեք, որ վերջերս քննարկումների մեկի ժամանակ, երբ որ նաև առաջ եկած ֆինանսական հարավություններ կան, հենց ձեր կողմից հանձնարարական եղավ, որպեսի գործընկեր մարզպետները ներկայացնեն ամբուլատորիաներում առաջնային պահպանման օղակներում որոշակի աշխատանքներ անելու նախագծեր, հիմա դրանով են զբաղված մարզպետները և կարծում ենք այդպիսի ծրագրեր նույնպես կլինեն, այսինքն մի քանի ուղղությամբ աշխատանք կա, սկսած նրանից, որ մարզային բժշկական հաստատությունների, ընդհանրապես բժշկական հաստատությունների լավ կառավարման արդյունքում առաջ եկած խնայված գումարներն են նախ դրվում այդ համակարգում վերանորոգումների կամ սարքերի ձեռքբերման, մինչև մեծածավալ նոր շենքեր, շինություններ։ Շնորհակալություն, Տիկին Ավանասյան, կառուցվող կամ վերակառուցվող բժշկական հաստատություններից մի քանիսը նախագծով նաև նախատեսված է ընդհանուր խոշորացված նոր համալիր ունենալ։ Ճիշտ եմ, չէ՞, այսինքն գործող մի քանի հաստատություններ, որոնք որ գործում են մեկ շրջանի համար կամ ֆիզիկապես իրարից մոտ են, միանալու են և դառնալու են մեկ բժշկական կենտրոն, որը սպասարկելու ամբողջ շրջանը։ Այո, պարոն փոխվարչապետ, մենք միանշանակ նոր բժշկական կենտրոնի կառուցման կամ հիմնանորոգման ժամանակ ամբողջովին մշակում ենք տվյալ տարածաշրջանի ծառայությունների քարտեզը և թե որ ծառայություններն են, որ տրամադրվում են առանձին ոչ պատշաճ պայմաններում, դրանք միավորելու ավելի ծախս արդյունավետության տեսանկյունից ճիշտ ուրեմն մատուցելու մեր քաղաքացիներին։ Օրինակ բերեմ, նախկինում Վանաձոր քաղաքում ինֆեկցիոն հիվանդանոցը գտնվում էր ֆիզիկապես լրիվ այլ վայրում, շատ վատ պայմաններում և այս մեր վերակառուցումների շրջանակներում այն կգա կմիավորվի ուրեմն Վանաձորի բժշկական կենտրոնին և կենտրոնի հենց Բաքուն կկառուցվի ամբողջովին նոր մասնաշենք, որը կծառայի ինֆեկցիոն հիվանդությունների բուժման համար։ Իհարկե, ծառայությունների ճիշտ քարտեզագրումը և դրանից բխող արդեն ենթակառուցվածքների ապահովումը մեր քաղաքականության կարևոր ուղություններից է։ Նշեմ նաև, որ մենք արդեն իսկ մշակել ենք առողջության առաջնային պահպանման օղակի ընդհանուր մեր ռազմավարությունը և բարեփոխումների պլանը, որի շրջանակներում ակտիվ աշխատում ենք նաև մեր գործընկերների հետ, խոշորացված համայնքների հետ, որպիսի լավագույնս կազմակերպենք աստիճանական ծառայությունների մատուցումը։ Եվ մենք արդեն իսկ ստացել ենք մի շարք մարզերից ուրեմն պահանջարկը բժշկական սարքավորումների, այսպես կարճաժամկետ հրատապ լրացնելու մասով Գեղարքունիքից, Արմավիրից և էլի մի շարք մարզերից, կամփոփենք դրանք և հավելյալ արդեն որոշման նախագծով հանդես կգանք առաջիկայում։ Եթե կարել է պարոն փոխվարչապետ, որոշման մեջ մի փոքր տեխնիկական խմբագրման կարիք կա, ինչ ստորագրելը խնդրում ենք այդ փոփոխությունը անենք։ Շալով, շնորհակալություն Տիկին Ավանասյան, եթե այլ դիտարկումներ չկան, ովքեր են դեմ նախագծի ընդունմանը, դեմ չկա, նախագծը ընդունված է, հարգելի գործընկերներ, օրակարգը սպառված է, նիստ ավարտված, շնորհակալություն։